Բարի երեկո, եթերում եմ մարդկային գործոնը։ Ամենահաճելի ու թերևս ամենասպասված ճիչը մարդկության ստեղծման օրվանից դա երեխայի ճիչն է, որն ամեն օր ազդարարում է մի հրաշքի հայտնվելու փաստը։ Նրանք մեր կյանքի գանձերն են, անուշաբույր ծաղիկները, և ծնողների համար իրենց ընտանիքի ամենավառ, ամենահաճելի պահերից է երեխայի ծնունդը։ Անժամանակ ծնունդ կամ ինչով են ավարտվում ոչ ժամանակին ծնված երեխաների հետագա կյանքը, և ինչպես են կարողանում բժիշկները նրանց բերել ճիշտ առողջական վիճակի։ Իհարկե շատ խնդիրներ կան կապված շուտ ծնված երեխաների հետ, և մենք այսօր խոսելու ենք անհաջող ծնունդների հաջող ավարտի մասին, նրանց կյանքի հաջող շարունակության մասին։ Եթերում եմ մարդկային գործոնը, այսօր հետաքրքիր եթեր է սպասվում, մնացեք մեզ հետ։ Մեր երազներում մենք միշտ մի ոտքով մանկության մեջ ենք, սակայն ոմանց համար այսպես է սկսվում մանկությունը։ Նա շտապում էր լույս աշխարհ գալ, մայրական արգանդից ժամանակից շուտ հրաժարվեց ու հայտնվեց անհասկանալի մի վայրում։ Նրա կողքին իր բախտակիցն է, նա ևս շտապում էր։ Այս սենյակում 14 փոքրիկ հրեշտակի սիրտ միաժամանակ բաբախում է։ Մեղմիկ թփրտունը բոլորն են լսում, ընթացքին հետևում են, օգնում անմեղ փոքրիկներին հաղթահարել իրենց կյանքում հանդիպած առաջին դժվարությունները։ 28 հիվանդի ծավալվելու հնարավորություն ունենք, սակայն հատկապես այս վերջի տարիներում շատ-շատ դիմողներ անհրաժեշտ, օգնություն ցույց տալու անհրաժեշտություն կա երեխեքին, ավելի շատ, մինչև 40 հիվանդի մակարդակով կարողանում ենք տեղավորենք բաժանմունքում հիվանդներին։ Այս մեխանիկական սարքավորումներն են որոշում հրաշք փոքրիկների հետագա ճակատագիրը։ Այստեղ ամեն ինչ որքան արհեստական է, այնքան էլ բնական։ Չնայած մայրական կուրծքն ամենահուսալի ապաստարանն է նրանց համար, բայց թերևս մինչև այդ դեռ անելիքներ կան։ Ուրեմն բաժանմունքում օգնություն է ցույց տվում երեխաներին ամբողջական ծավալով, ինչ որ հնարավոր է ժամանակակից պայմաններում և մեր պայմաններում օգնել երեխաներին մաքսիմում հնարավորությունն է տրամադրելու։ Վերջապես կարող եմ ասել, որ համեմատածմի 10 տարի առաջվա հետ մանկական մահացությունը պակասել է մոտավորապես 10%-ով։ Հայաստանում վերջին 15 տարիներին ցածր քաշով ծնված նորածինների տեսակարար կշիռը տատանվել է 7.4%-ից 8.4%-ի, իսկ անհասներինը 5.9%-ից 7.2%-ի սահմաններում։ Հատկանշական է, որ 2000-ից 2010 թվականների ընթացքում ցածր քաշով նորածինների և անհասության ցուցանիշների էական բարելավում չի արձանագրվել։ Ցածր քաշով նորածիններն ունեն ինչպես նորածնային շրջանում մահանալու, այնպես էլ հետագա կյանքի ընթացքում աճի ու զարգացման խանգարումների զգալի բարձր ռիսկ։ Այս ձայնն ազդարարում է, որ աշխարհի ամենահրաշք արարածների սրտիկը պետք է համառորեն բաբախի, պայքարի ու ապահովի իր հաստատուն տեղն այս կյանքում։ Այս փոքրիկները պետք է ժպտան ու ապացուցեն, որ նրանք անելիքներ ունեն, ու առանց իրենց կյանքն առավել քան անգույն կլինի։ Թե ինչու են այս փոքրիկ հրաշքները շտապում լույս աշխարհ գալ, ոչ ոք չգիտի, չէ՞ որ իրենց մայրիկի արգանդում նրանց համար ավելի ապահով է և ջերմ ու տաք, բայց կարևոր է, որ մենք չգիտենք, թե նրանք ինչ նոր երկեր կերքեն, ինչ նոր մոլորակներ կհայտնաբերեն կամ աստղային հետաքրքիր երևույթներ, ինչ կկատարվի, գուցե նրանք դառնան այն հանճարները, որոնք մեզ այսօր այդքան պակասում են։ Ինչևիցե այս բժիշկների առողջության համար ամեն կերպ ամեն ինչ անող և նպաստող մասնագետներն են այսօր մեր հյուրերը։ Հրավիրենք մեր առաջին հյուրերին՝ Մուրացյան հիվանդանոցային համալիրի մանկական և նորածնային վերակենդանացման կլինիկայի ղեկավար, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության գլխավոր մանկական անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ, պարոն Հրանտ Կալենտերյան, բարի երեկո, և Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի տնօրեն, Երևանի գլխավոր մանկական վիրաբույժ, Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի մանկական վիրաբուժության ամբիոնի դոցենտ, բժշկական գիտությունների թեկնածու, ողջույն, պարոն Նիկոլայ Դալլաքյանը, բարի երեկո, շնորհակալ ենք այսօր այս թեմային մասնակցելու համար, որովհետև սա, ասում են, 21-րդ դարի ամենաառկա ու կարևոր խնդիրներից է։ Պարոն Կալենտերյան, հարցիս միանգամից այսպիսին է. որքան ժամանակ է, ինչ գործում է մանկական և նորածնային վերակենդանացման կլինիկան և ինչպիսի առանձնահատկություններ ունի այն։ Մանկական և նորածնային վերակենդանացման կլինիկան ընդհանուր առմամբ գործում է արդեն երևի թե 32 տարի, ուղղակի երկար ճանապարհ է անցել։ Ստեղծվել այս կլինիկան
առաջին մանկական հիվանդանոցի բազայի վրա, հետագայում առաջին մանկական հիվանդանոց տեղափոխվեց ևս մի վերակենդանացման բաժամունք 2002 թվականին այս բաժամունքները միացան, դարձան մի ընդհանուր բաժամունք, և երկու տարի է, որ արդեն տեղափոխվել ենք որպես մի ընդհանուր բաժամունք մուրացան համասրանական հիվանդանոց։ Փաստորեն 30 տարուց ավել այս բաժամունքը գործում է։ Կարող եք նշել հենց այն առանձնահատկությունները, որոնք այսօր առանձնացնում են այս բուժական հիմնարկը։ Սա ամենածանր բժշկությունն է, ցավոք սրտի, և ամենածանր և ամենաթանկ բժշկությունն է աշխարհում, որովհետև ամբողջությամբ օգտագործվում են շատ մեծ տոկոս, օգտագործվում են բարձր տեխնոլոգիաները այս երեխաների բուժման համար։ Ամեն ինչ ոչ թե դժվար է, կա դժվար և շատ դժվար։ Հաճախ մեծահասակների մասնագետների, ընկերները, որ մտնում են մեր բաժամունք, սարսափում են, թե ամենահասարակ պրոցեդուրան մեր համար միջամտություն, թե ինչպես է այս երեխաներին երակ դնում։ Հատուկ պատրաստվածություն է պահանջվում, շատ համառ աշխատանք է պահանջում, ինչպես ասացի, բարձր տեխնոլոգիաներ են պահանջում, ինչպես նաև և բժիշկներից և միջին բուժ պերսոնալից որոշակի տեխնիկական գիտություններ են պահանջում, և շատ գուցե ծիծաղելիտը շատ լավ ֆիզիկական պատրաստվածություն, որովհետև 24 ժամ շատ հաճախ ոտքի վրա է լինում ամբողջ պերսոնալը առանց հանգստի իրավունքի, առանց անգամ ուտելու, նույնիսկ հաճախ սուրճ խմել չեն հասցնում։ Սա իհարկե կարող է բերել արդեն բժիշկների առողջական խնդիրներին, աստվածջան իհարկե։ Պարոն Դալլաքյան, մենք ունենք արդյոք վիճակագրական տվյալներ, թե տարիների ընթացքում անհասությամբ, պայմանավորվածությամբ ինչ խնդիրներ են առաջանում, և 32 տարին նշեց պարոն Կալենտերյանը, արդյոք այս 32 տարիների ընթացքում աճը շատացել է նման երեխաների ծնունդով անհասությամբ, թե նվազել։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք, որովհետև դա համաշխարհային տենդենց է, և քանի գնում են, ավելի շատանում է ցածր քաշով ծնվող երեխաների թիվը, և ամենակարևորը ապրող երեխաների թիվը։ Դա շատ կարևոր է, որովհետև համաշխարհային առողջապահական կազմակերպության ստանդարտների համաձայն արդեն այդ քաշը, որը համարվում էր ծնունդ, արդեն մոտ 500 գրամ է հասել։ Այսինքն մի շատ փոքրիկ էակ, երբ որ ծնվում է կես կիլոգրամ քաշով, արդեն նա համարվում է մարդ, և բոլոր օրենքներով արդեն պայքարը ամբողջ ծավալով գնում է այդ մարդու կյանքի փրկելու ուղղությամբ, և այդ մարդը արդեն գրանցվում է նաև պետականորեն որպես անձ, այսինքն իրավաբանորեն։ Դա շատ կարևոր է, որովհետև շատ մարդկանց մոտ այդ թերհավատություն կա, և շատ մեծ սկեպսիս է, այդ երեխան ընդհանրապես ապրելու իրավունք ունի, թե չունի, արժի պայքարել, թե ոչ, իմաստ ունի, թե, և այսօրվա ծրագիրը ինձ թվում է նաև լուրջ, նաև հոգեբանական ազդեցություն կունենա այդ թերհավատ մարդկանց համար, որոնք կարծում են, որ այո, պետք է անպայման 3 կիլոյից բարձր երեխա լինի, որ նա լինի տաղանդավոր կամ առողջ կամ ապագայում պիտանի ազգի համար։ Ցավոք սրտի, այդ հոգեբանությունը միշտ չի, որ համապատասխանում է իրականության, և մենք կոնկրետ Սուրբ Աստվածամար բժշկական կենտրոնում էլ, նաև քանի որ հիմնականում վիրահատում ենք այդ նորացիններին առատներով, և այդ թվում նաև բազմակից օրգանների առատներով, մենք ունենք բավականին մեծ փորձ և էֆեկտիվ նույնիսկ զուգակցված առատների բուժելու շատ ցածր քաշով երեխաների։ Օրինակ, ամենափոքրիկ քաշով երեխան, որը կրկնակի վիրահատվել է և կերակրափողի և աղիների առատներով, այն դեպքում, երբ որ յուրաքանչյուրը կյանքի հետ անհամատեղ է եղել, դա եղել է 1 կիլո 200 գրամանոց երեխան, որը առողջացել է 6-7 տարեկան երեխա է, և Եվ վստահ եմ, որ ծնողներն ամեն օր օրհնում են բժիշկներին։ Պարոն Դալլաքյան, պարոն Կալենտերյան, ի՞նչն է պատճառը այդպիսի խնդիրների առողջական, հենց անհասությունն է, շուտ ծնունդն է, թե դա արդեն կապված է իսկապես ներարգանդային առողջության հետ։ Անհասությունը ինքս Տինկյան դա համարվում է, այսպես ասենք, նոզոլոգիական միավոր, իր շատ
բխող հետևանքներով, անհաս բառը արդեն բնորոշում է, այսինքն գործում ենք երեխայի հետ, որի օրգանների զգալի մասը այս կամ այն չափ չեն հասունացել։ Եվ շատ հաճախ այս երեխաները առանց բժիշկների օգնության կենսունակ չեն լինում այս աշխարհում, ինչպես դուք ասեցիք, այդ երեխաները շատ ավելի լավ տեղ պետք է լինեին, շատ ավելի երկար ժամանակ ապահովված ամեն տեսակ գործոններից։ Երևի ինչ-որ մի բան ունեն շտապելու, ձեզի միջայլոց ասեմ, պարոն Դալակյանի խոսքի լրացումն էլ, որ Եվենշտեյնը և Նյուտոնը եղել են անհասներ։ Շատ դժվար է վերջնականապես մինչև վերջ անհասության առաջացման պատճառը ինչի են շտապում այս երեխաները պարզ չի, որովհետև կա ստատիստիկա, որ անկախ պատերազմների ժամանակ և ոչ պատերազմների ժամանակ անհասության թիվը եղել է հավասար։ Ուրիշ բան է, որ վերջին տարիներին ամբողջ աշխարհում, այո, կա տենդենց անհասների թվի ավելացման։ Դա ինչ է, դիետաները, էկոլոգիական խեղաթյուրը։ Դժվարանում եմ ասել, որովհետև ապացուցված, նորից եմ կրկնում, ապացուցված ֆակտոր հաստացի տվյալներ չկան, բայց որոշ ֆակտորներ իհարկե ազդում են։ Սկսենք նրանից, որ ինքը ստատիստիկան գիտություն է, որը որ առաջ համարում էր, եթե երեխան ծնվել, եթե նա 900 գրամ քաշ ունի, 900-ի ցածր չէր համարվում, որ ծնունդ է այս երեխան, այսօր համարում ենք 500 գրամը։ Երկրորդը շատ մեծ տարածում է ստացել արհեստական բեղնավորումը, որը որ շատ հաճախ ավարտվում է անհասությամբ, քանի որ բեղնավորում են մի քանի ծվաբջիչ հաջողության հասնելու համար։ Մյուս կողմից իհարկե մանկաբարձության նվաճումներն են, որ այն բոլոր դեպքերի մի մասը, որոնք որ պետք է ավարտվեին վիժումով, ամեն դեպքում կարողանում են հասցնել մի որոշակի տարիքի։ Այս բոլոր հանգամանքների ձելնելով ավելացել է անհասների քանակը տոկոսային հարաբերությամբ, բայց ամեն դեպքում շատ մեծ տարբերություն չի տալիս։ Շնորհակալություն, մենք դեռ կանդրադառնանք ստատիստիկ տվյալներին և իհարկե կզրուցենք մեր մյուս հյուրերի հետ, առջևում սպասվում է էլ ավելի թեժ ու հետաքրքիր քննարկում, մարդկային գործոնը եթերում մնացեք մեզ հետ։ Մարդկային գործոնն այսօր անդրադառնում է այսպես ասած անհասությամբ ծնունդ ունեցող երեխաներին, բայց ճիշտ է, նրան գալիս են մի քիչ շուտ, բայց գալիս են ճիշտ ժամանակին, երևի շտապելու բան կա, որ շտապում են։ 2000 թվականին նորածնային մահացության կառուցվածքում առաջին տեղում ասֆիքսիաներն էին, երկրորդ տեղում բնածին անկանոնությունները և ձևախախտումային խանգարումները, և միայն երրորդ տեղում անհասության պայմանավորված շնչառության խանգարման համախտանիշը։ Իսկ 2000-ից 10 թվականներին անհասությունը 39% զբաղեցրել է առաջին հորիզոնականը, երկրորդ տեղում բնածին անկանոնություններն ու ձևախախտումային խանգարումները 23%, և երրորդ տեղում ասֆիքսիաները 18%, ինչպես նաև ինֆեկցիաները կրկին 18%։ Մենք կարող ենք տալ հստակ բացատրություն, ինչու է այսպես, այսպիսի տեղաշարժ տեղի ունենում։ Կարող ենք տալ, եթե անհասության կանխարգելումը պրակտիկորեն հնարավոր չէ, ասֆիքսիայից, ընդհանրապես ասֆիքսիայի փակստը և ասֆիքսիայից հիվանդ կորցնելը, դա ամոթ է, որտեղ շատ հաճախ սա արդեն մանկաբարձության և նեոնատալ ծառայության կազմակերպման խնդիր է։ Բարեբախտաբար մեզ տարիների ընթացքում հաջողվեց ասֆիքսիան վերել բավականին ետ։ 18% ասֆիքսիան այսօրվա դրությամբ էլ նույնպես Հայաստանի Հանրապետությանը պատիվ չի վերում, բայց հուսով ենք, որ այդ աշխատանքը շարունակվում է, լուրջ աշխատանք է կատարվել այդ ուղղությամբ, և հուսով ենք, որ ասֆիքսիան մղձավանջի պես երբեմն կհիշենք։ Բնածին առատները ինքստինքյան կան, ընդհանրապես զարգացած երկրներում նորածնային մահացության հիմնական տոկոսը կազմում են բնածին առատները, որտեղ կան շատ առատները, որ կյանքի հետ անհամատեղել են անկախ տեխնոլոգիաներից և վիրաբույժների վարպետությունից։ Ինչու է Հայաստանի Հանրապետությունում անհասությունը, այսինքն անհասության պայմանավորված ավելի ճիշտ շնչական խանգարումների համախտանիշը բավականին բարձր տոկոս պահում մահացությունը, որովհետև սա նորից եմ կրկնում շատ բարձ տեխնոլոգիաների հետ կապված խնդիր է, և ոչ միայն բարձ տեխնոլոգիաների հետ կապված խնդիր է, այլ նաև
շատ թանկարժեք դեղորայքի և ժամանակին օգտագործման խնդիր է։ Բարեբախտաբար կարող եմ ասել, որ այդ սուրֆակտանտ կոչված դեղորայքը ի պատիվ մի շարք ֆիրմաների, որոնք Հայաստան ներմուծում և վաճառում են դեղ ինքնարժեքով, մյուս կողմից շատ հովանավորները ակտիվ մասնակցություն ունեն, օրինակ մեր բաժանմունքի սկսենք գոյությունը պահպանելուց մինչև նորագույն տեխնոլոգիաներ ներմուծելը Կարագոզյան հիմնադրամն է հսկայական օգնություն ցուցաբերել։ Ծափարենք բոլոր օգնությունների սա մեծ գործ է։ Անհատ մարդիկ են շարունակում օգնել և օգնել են իրենց հնարավորությունների սահմաններում։ Պարոն Կալենտերյան, շնորհակալ եմ, ես ուզում եմ ասել, որ իհարկե բոլոր հովանավորներին բրավո, բայց ամենամեծ գործոնը այստեղ մարդկային գործոնն է, բժշկի հետ կապված, թույլ տվեք ներկայացնել մեր այստեղ նստած հյուրերին, որոնց կյանքում փոքրիկի հրաշքը պայմանավորված է բժշկի աշխատանքով նաև։ Կարինե Լալաբեկյան, փաստաբան, բարի երեկո Կարինե, մենք տեսնում ենք փոքրիկ Գևորգին նստած այստեղ։ Գևորգ, քանի տարեկան ես? 7 Լավ, ինչով ես սիրում զբաղվել? Համակարգչով։ Ինչպես? Համակարգչով։ Սա բարձր։ Իսկ ինչ հաղորդումներ ես սիրում նայել։ Ալաբարանջ։ Կարինե, խնդրում եմ պատմեք, ինչ խնդիրներ են եղել Գևորգի հետ կապված, քանի ամսականում են նա ծնվել և որտեղ։ 7 տարի առաջ Լույս Աշխար եկավ իմ բալիկը դեկտեմբերի 25-ի գիշերը, բայց Լույս Աշխար եկավ 2 ամիս շուտ և շատ բարդ խնդիրներով, նրա թոքերը դեռևս ձևավորված չէին, ներարգանդային կյանքում չէին հասցրել ձևավորվել։ Երեխայիս մինչև Լույս հույս չէին տալիս ապրել, և այդ գիշեր Աստված ինձ ուղարկեց մի մեծ հրաշք։ Իդեմս բժիշկ Կալենտերյանի։ Բայց սա ուրախալի փաստ է, ինչի եք հուզվում։ 7 տարվա ընթացքում մինչ օրս ամեն օր բժիշկը իմ աղոթքներում է, և ես ամեն օր առանց հուզվելու չեմ կարողանում բժշկի անունը արտասանել։ Իրոք շնորհակալ եմ, որ ինձ հնարավորություն ընձեռնվեց շնորհակալություններս հայտնել խորին, շնորհակալությունս անսահման երախտագիտությունս հայտնել բժշկին և ողջ բուժանձնակազմին։ 20 օր մենք տառապեցինք, 20 օր մենք տառապեցինք, անցանք դժոխային բոլոր տանջանքներով, և 21-րդ օրը առողջ բալիկին բժիշկ Կալենտերյանը հանձնեց ինձ, և շատ խորին շնորհակալություններս եմ հայտնում, և մինչ օրս իմ բալիկը որևէ հիվանդությամբ չի հիվանդացել, անգամ թեթև հարբուխ, և այդ պահին Աստծո հրաշքը կատարվեց, և Աստծու փոխանորդը երկրի վրա հավանաբար բժիշկն է։ Շնորհակալություն, պարոն Կալենտերյան, ինչ բարդություններ կային Գևորգի հետ կապված, թոքերի պահը լսեցինք։ Երեխան ծնվել էր ժամանակից շուտ 2 ամիս, և այդ երեխաների հիմնական խնդիրը, առաջնային խնդիրը իրենց թոքերի հետ կապված խնդիրն է, թոքերը դեռ լիարժեք ձևավորված չեն լինում, թոքերում չի լինում սուրֆակտանտ կոչվող նյութը, որը որ ապահովում է թոքերի էլաստիկությունը և շնչելու հնարավորություն տալիս։ Այդ երեխաները անգամ սուրֆակտանտի առկայության դեպքում պահանջ են ունենում հետագայում արհեստական շնչառության վրա գտնվել, իհարկե սուրֆակտանտի պարագայում շատ ավելի կարճ ժամանակ, առանց սուրֆակտանտի շատ դժվար էր այդ երեխաների բուժելը արհեստական շնչառության սարքի վրա, իսկապես և բժիշկը և ծնողները անցնում են դժոխի տանջանքները, ի վերջո արդյունքը տեսնում եք, իհարկե իմ դերը մի քիչ չափազանցված է։ Բայց այս ուզմունքը կարծում եմ շատ արդարացված ուզմունք է, երբ կարողացել եք ձեր մասնակցության պրկեց կյանքը։ Նման կարգի երեխաներով մի օր չես աշխատում, 2 օր չես աշխատում, 3 օր չես աշխատում, աշխատում եք 24 ժամ, անգամ 21 օր, անգամ 24 ժամ, անգամ 60 րոպե, անգամ 60 վայրկյան, և այդ ընթացքում աշխատում է ամբողջ պերսոնալը։
Շնորհակալ ենք անչափ, թույլ տվեք ներկայացնել մյուս ծնողներին, որոնք այստեղ են տաղավարում. Անուշ Մարգարյան, երաժիշտ, Տիգրան Եղիազարյան, կրկին երաժիշտ, բարի երեկո, իսկ խնդրեի Տիգրան պատմեք ձեր պատմությունը և երեխայի հետ կապված խնդիրները. Երեխան ծնվել է թոքաբորբով, ծնվելու հենց մյուս օրը տեղափոխել ենք մուրացան բժշկական կենտրոն, վերակենդանացման բաժանմունք. Անտեղ մի ամիս կլոր երեխան պարկել է։ Քանի ամսական է ծնվել։ Նորմալ ծնվել ենք իր ժամանակին, նորմալ քաշով, ուղղակի թոքաբորբով, ծանր շատ։ Ծանր վիճակում։ Իսկ ինչպես հետո կարողացան բժիշկները? Ես պիտի կրկնվեմ, ես ինքս շատ հուզված եմ, ձեր նույն խոսքերը չեմ ուզում ասել, բայց իմ աստը իրոք նույնն է, որովհետև իրոք անսահման շնորհակալ ենք, ես ինքս ամեն օր իմ աղոթքներում շնորհակալություն եմ հայտնում, առողջություն եմ ցանկանում այդ բժիշկներին, որովհետև հաղորդման սկզբում դուք ինքներդ ասացիք, որ բնականաբար բժշկի աշխատանքը շատ բարդ աշխատանք է առհասարակ, բայց աշխատել նոր ծնված էակի հետ, որը չի կարողանում ոչինչ ասել, և այդ պահին չեն էլ կարողանում ստույգ հասկանալ, թե ինչումն է խնդիրը, դա մեծ աշխատանք է, մենք անչափ շնորհակալ ենք ձեզ, ձեր ամբողջ անձնակազմին, մեր բժշկուհուն Շագանե Բարիսմնային և ամբողջ անձնակազմին, բոլոր-բոլորին գիտեք, չգիտեմ, հավաքարերից սկսած, բուժքույրներից վերջացրած, շատ կապված ենք, ես շատ ծանր օրեր ենք ունեցել, ես դա ոչ ոքի չեմ ցանկանա, սակայն մի բանի համար եմ միայն, ուրախ, որ կարողացանք ծանոթանալ մեր բժիշկների հետ և առհասարակ կյանքում ունենալ այդպիսի մարդիկ մեր կողքի։ Շնորհակալ ենք անչափ, ներկայացնենք մեր մյուս հյուրերին այս կողմում, հոգեբուժ, հոգեվերլուծաբան ու Բարաշեն հոգեբուժական կլինիկայի 7-րդ բաժանմունքի վարիչ պարոն Գագիկ Թադևոսյան է, բարի երեկո, պարոն Թադևոսյան, այս հոգեբանական դժվարությունները, ինչպես են ծնողները հաղթահարում և արդյոք բժշկի վարվեցողությունն էլ այդտեղ կարևոր է։ Այն հարցով, թե ծնողները ինչպես են դիմավորում իրենց կամ ինչպես են ընդունում, ինչ վերաբերմունք են հոգեբանական ցույց տալիս, կայլ է երեք խմբի բաժանել ծնողներին, հատկապես մոր մասինը խոսքը, ուրեմն առաջին խմբի մեջ ամենանպաստավոր խումբները, երբ ծնողները էմոցիոնալ տեսակետից նույնպես ընդունում են, ինչպես ասենք կընդունեին նորմալ առողջ նորածներ, նրանք սրտանց ուրախանում են, իհարկե իրենք գիտեն դժվարությունների մասին, իմացական առումով գիտեն այդ բաները, եւ գիտեն նաեւ որ հնարությունները ասվելա բժշկագիտության շատ մեծ են և իհարկե աշխատում են, իրենք սան կոչվում են զարգացող ծնողներ, որովհետև իրենք են առաջիներդին զարգանում այդ հարցի շուրջը, իրենք աշխատում են երեխաների հետ, անթատ կարդում են, դիմում են բժշկի, ամեն ինչ անում են, շատ են զբաղվում իրենց երեխաների հետ և այստեղ իհարկե ելքը բավականին բարենպաստ է։ Եվ պետք է ասեմ, որ ինչքան էլ պարադոքսալ հնչի, այս ծնողների մոտ ժամանակ ավելի շատ է մնում իրենց գործերով նաև զբաղվելու, իրենց առաջ խաղացման համար։ Երկրորդ խմբի մեջ այն ծնողներն են, որոնք էլի շատ սիրում են, նվիրված են երեխաներին, ցանկանում են ամեն ինչ անել, բայց էմոցիոնալ տեսակետից մի փոքր են կճված են, իրենց մոտ այսպես հարցեր են առաջանում, որոնք պանիկայի, այսպես ասած, նշաներ են, բա ինչու այսպես եղավ, ինչու մեր հետ, ինչ պետք է անենք, մայրը հատկապես սկսում է անգիտակցական մեղքի զգացում ունենալ, անլիարժեքության, հիաստը հուսահատվում է, թևաթափվում, չնայած ինքը ամեն ինչ անում է դարձյալ, բայց արդեն ընկճված ֆոնի վրա, նրանք կարծում են, թե ուրիշ բան պետք չի անել, այդպես պետք է էլ ինչ ուրիշ գործ անեն, այսպեսի երեխակա պետք է անպայման միայն դրանով զբաղվել, սա իհարկե իր նեգատիվ ազդեցություն է ունենում, որովհետև ծնողի դիրքորոշումները, սպասումները, մտահոգությունները անուղակի ձևով ազդում են իհարկե երեխայի հետագա զարգացման համար, և երրորդ խումբը, որը ամենաանպաստն է, այն ծնողներն են, որոնք այսպես վիրավորվածի դիրք են բռնում, կարծես թե ուրիշներն են մեղավոր, մեղադրում են բժիշկներին, ամուսները մեկը մյուսին, կամ ասենք թե, և նրանք օբյեկտիվ պատճառներ են գտնում, որպեսզի երեխայի հետագա զարգացման, հոգեբանական կցեն ուրիշի վրա, հատկապես ասենք թե իրանք ուրախ են լինում, երբ պետական աջակցություն է լինում, անպայման օգտվում են դրանից, այս դեպքում իհարկե
չի կարելի սպասել նույն արդյունքները, ինչ որ առաջի ծնողների մոտ, այստեղ իհարկե ծնողի գործոնը, մարդկային գործոնը շատ մեծ նշանակություն ունի։ Շնորհակալություն պարոն Թադևոսյան այս գեղեցիկ հոգեբանական տուրնեի համար, կարճատև դադարից հետո կշարունակենք եթերում եմ մարդկային գործոնը։ Մարդկային գործոնի ամենակարևոր փաստերից մեկի մասին ենք խոսում այսօր՝ բժիշկների հրաշագործ ձեռքերի եւ նրանց ցանկության, որպեսզի կարողանան վերակենդանացնել եւ հետ բերել հիվանդություն ունեցող մարդկանց։ Այս պահին ներկայացնենք մեր մյուս հյուրերին՝ Մխիթար Հերացու համապետական բժշկական համալսարանի մանկաբուժության թիվ 1 ամբիոնի վարիչ, Մուրացյան հիվանդանոցային համալիրի թիվ 2 մանկաբուժական կլինիկայի ղեկավար Տիկին Նունե Գևորգի Բաղդասարյան։ Ինչպես նաև Մուրացյան հիվանդանոցային համալիրի մանկական եւ նորացնային վերակենդանացման կլինիկայի ավագ բուժքույր Գայանե Անանյանին։ Բուժքույրների գործն էլ շատ կարևոր է։ Տիկին Բաղդասարյան, կնշեք այն հիվանդությունները, որոնք առավելապես հաճախ են հանդիպում հենց անհասություն ունեցող երեխաների մոտ։ Հավանաբար, այո, հավանաբար դուք նկատի ունեք պոստնատալ կյանքում, այսինքն ծնվելուց հետո ինչպիսի հիվանդությունների հակվածություն ունեն նման երեխաները, եւ մեր աշխատանքը, ինչպես նշեցին իմ կոլեգաները, շատ կարեւորում ենք ծնողների հետ աշխատանքը։ Մենք ստիպված ենք լինում իրենց հետ բացատրական աշխատանքներ տանել, որը հաճույքով են անում բոլորը, որովհետեւ մեր առաջին օգնականները ծնողներն են։ Եթե նրանց պատրաստվածությունը մի փոքր զիջում է, թե հոգեբանական, թե մասնագիտական առումով, մենք այդ բոլորը հաշվի առնելով, որովհետեւ նրանք մեր գործընկերներն են, եթե ճիշտ ենք բացատրելու, միանշանակ արդյունքը փայլուն է լինելու։ Ինչ վերաբերվում է նրանց հակվածության, ապա անհասությունը հաշվի առնելով այն հանգամանքը, որ երեխան երբ որ ծնվում է, անգամ հասուն երեխան ունի ֆունկցիոնալ անհասության վիճակ բոլոր օրգան համակարգերի կողմից, եւ այդ մանկաբուժի գիտելիքները, որոնք աստիճանաբար յուրաքանչյուր օրվա հետ համատեղ զարգացման ճիշտ օրինաչափությունը պահպանելու պայմաններում նպաստավոր պայմաններ են ստեղծում, այդ առումով անհասների հետ աշխատանքը մի փոքր ավելի կարևոր է, կարևոր այնքանով, որ նրանք պետքա գտնվեն անպայման մասնագիտացված կլինիկաներում, ինչպիսին մեր Մուրացյան համալսարանական կլինիկայի ինտենսիվ թերապիա, նաև այդ թվում նաև այնտեղ։ Իսկ հակվածությունը միանշանակ դա ռեսպիրատոր, այսինքն շնչառական համակարգի հիվանդություններն են, դրանք թոքաբորբերն են, դրանք ֆունկցիոնալ անկարողությունը, որը շատ լավ նշվեց, որ այսօր մենք կարող ենք սուրֆակտանտի օգնությամբ ուղղակի օգնել այդ երեխաներին նրանց շնչառական ֆունկցիան իրականացնելու համար։ Դուք նշեցիք հետ ծննդաբերական շրջանում ցակած խնդիրների մասին, ես կխնդրի ասել, հնարավոր է արդյոք կանխել դրանք ներարգանդային շրջանում։ Ես պիտի ասեմ, որ հրաշալի հարց եք տալիս, որովհետև էմբրիոլոգիան, այսինքն մարդու զարգացումը ներարգանդային ժամանակահատվածում անչափ կարևոր է մեզ համար, պեդիատրների, մանկաբուժների համար, որովհետև կան գործոններ, դրանք հայտնի են, վնասակար գործոններ, որոնք թվեց իմ կոլեգաները թվեցին, դրանք տարբեր ժամանակահատվածներում բերում են այո արատների, բերում են որոշակի ֆունկցիոնալ անհասության վիճակների, որոշակի կարևորագույն էլեմենտների, նյութերի դեպոյավորման, խանգարման եւ այլն եւ այլն։ Հետեւաբար, եթե մեր գիտելիքները նպաստում են եւ թույլ են տալիս հասկանալ, թե որ ժամանակահատվածում ներարգանդային զարգացման որ գործոնը չպիտի ազդի, որպեսզի արատ չձևավորվի, չպիտի ազդի, որպեսզի բնածին թոքաբորբ չզարգանա, ինչպես այն երեխայի մոտ, սրանք շատ կարևոր են, եւ փառք Աստծո այսօր մեր մանկ աբուժները հրաշալի դրան տիրապետում, որի համար ես հպարտությամբ շնորհակալ ենք անչափ։ Մեր հյուրերն էլ ծնողները նշեցին, որ ամբողջ բժշկական աշխատակազմն էր շատ ուշադիր, եւ մենք գիտենք բուժքրոջ դերը որքան կարեւոր է մանավանդ ռեանիմացիայի բաժանմունքում։ Գայանե, որքան ժամանակ ենք աշխատում եք այդտեղ, եւ բացի մասնագիտական պատրաստվածությունից, արդյոք կարեւոր չէ նաեւ հոգեբանական պատրաստվածությունը, եւ ինչպես եք կարողանում հաղթարել այդ ամեն օր տեսնել մի փոքրիկի խնդիր։ Ես աշխատում եմ արդեն 20 տարի նույն բաժանում, այո։ Բավական ծանր է եւ հոգեպես եւ ֆիզիկապես, որը պահանջում է մեծ պատասխանատվություն եւ պրոֆեսիոնալիզմ եւ շատ նուրբ աշխատանք է, որովհետեւ աշխատելով 600-700 գրամ քաշ ունեցող նորածինների հետ, այն զգուշությունը, այն ուշադրությունը, որը մեր բաժանքում դրված է շատ բարձր մակարդակի վրա։ Իսկ եղել են դեպքեր, երբ այնպես է կապվել ձեր հիվանդների հետ, հետագա նրանց ընտանիքների հետ, որ պահպանել եք ընկերությունը եւ հարաբերությունները։ Այո, երևի
Արտուրիկը 20 տարեկան է, չէ՞, 20, 19 է։ Այսինքն ծնված օրվանից եղել է ձեր հոգացության ներքո, պարոն Կալենտերյան։ Ես շատ երեխաների կնքահայր եմ, իմ երեխաների կնքահայրի հետ, ընտանիքի հետ նույնպես մեր հիվանդանոցում ենք ծանոթացել, այսինքն նրանց երեխայի խնդիրի հետ կապված։ Ծնողների հետ ճանապարհը անցնելը շատ հարազատեսում է եւ բժշկին եւ ծնողներին եւ շատ հաճախ դա ավարտվում է ընկերությամբ ընտանիքներով։ Ինչ լավ է, որ հիվանդությունը կարող է հաճախ լավ բանի առիթ հանդիսանալ։ Մենք բոլորս մի բան ենք միայն ցանկանում առողջություն երեխաներին եւ այս պահին ձեզ առաջարկում ենք դիտել մի տեսանյութ, որտեղ պատմում եմ երեխայի մասին, ով ունի բոլորիս հոգացության եւ ուշադրության ու օգնության կարիքը, համեցեք։ Երեքամյա Աննան իր ծնողների երկար սպասված զավակն է։ Երկու տարվա ամուսնական կյանքից հետո Աննայի ծնունդը ընտանիքին երջանկություն բերեց, բայց երջանկությունը տևեց ընդամենը 40 օր։ Փոքրիկի մոտ հայտնաբերվեց բնածին սկոլիոզ, ողերի եւ կողերի զարգացման բնածին անոմալիա։ Հիվանդության հայտնաբերումից անմիջապես հետո փոքրիկի ծնողները դիմեցին բազմաթիվ բժիշկների օգնությանը։ Պատասխանը մեկն էր. Ըստ որի վիրահատական բուժման փորձ Հայաստանի Հանրապետությունում չկա, ուստի խորհուրդ էր տրվում երեխայի բուժումը կազմակերպել արտերկրում։ Օրորի բժիշկներն ասում են, որ իր հիվանդությունը օրորի զարգանում է, ոչ թե կա այս հիվանդությունը այն փուլերում կա, որ կա ժամանակ ինքը կանգ առնում, բայց իր մոտ այդ փուլը չի, իր մոտ ավելի բարդ է, որը հիմա ներկապային ժամ-ժամի վրա ավելի վտանգ է իր ողնուղեղը, որ հնարավոր է, որ ողնուղեղը վնասվի, բացի ողնուղեղը վնասվելուց ու անթամալուց լինելուց, հնարավոր է կյանքին վտանգ սպառնա։ Փոքրիկ Աննան խաղում է, ժպտում ու ուրախանում։ Հիվանդության մասին հիշում է գիշերները, երբ ցավերը գլուխ են բարձրացնում։ Աննայի ծնողների համար յուրաքանչյուր օրեն լի է վախով, մեկ ակնթարթ և Աննան կարող է չլինել։ Աստված ա տվել, Աստված էլ ինձ տվում ա կբուժի։ Աննան իր տիկնիկների բժիշկն է, խոստովանում է, նրանք հաճախ են հիվանդանում, բայց ինքը բուժում է բոլորին։ Համոզված է, մի օր կգտնվի մի բժիշկ, ով կբուժի իրեն։ Աննայի կյանքը կախված է յուրաքանչյուրիցս, և փորձ ենք փրկել նրան, չէ՞ որ հնարավոր է այս փոքրիկը վաղը կարողանա հենց Հայաստանում բուժել բոլոր այն երեխաներին, ովքեր կունենան նմանատիպ խնդիր։ Սա իհարկե այսօրվա մեր թեմային անմիջական առնչություն չուներ, բայց փոքրիկի կյանքը իսկապես մեր ուշադրությունից է կախված, ես հուսով եմ եթերից հետո կարձագանքեն մարդիկ։ Վերադառնալով մեր թեմային, այսպիսի մի հարց բոլորիդ, մասնավորապես բժիշկներին, որքանով ենք մենք պատրաստված ոչ միայն դեղորայքային ու տեխնիկական առումով, այլ վերապատրաստումներ, չգիտեմ, նորությունները, որոնք աշխարհում տեղի են ունենում, մենք կարողանում ենք ինտեգրվել դրանց եւ դրանով իսկ օգտակար լինել։ Պարոն Դալակի։ Ինչ խոսքը, բժշկական զարգացած մեր կենտրոնները շատ լուրջ կապեր ունեն արտասահմանյան երկրների հետ։ Կոնկրետ Սուրբ Աստվածամար բժշկական կենտրոնը վերջին ուղղակի դեկտեմբերին մենք կնքեցինք նոր համագործակցության պայմանագիր քույր քաղաքների, քույր հիվանդանոցների, Մարսելի հիվանդանոցների հետ, ցանցի հետ, եւ ես դեկտեմբերի վերջին գտնվում եմ այնտեղ գործողումով, եւ շատ խոստումնալից մենք համագործակցություն ենք տեսնում այդ ուղությամբ։ Միջև դա էլ շատ լուրջ վերապատրաստումներ էին անցել մեր հիվանդանոցի տարբեր մասնագետներ, թե վիրաբուժական, թե վերակենդանացման ծառայության, թե տրավմատոլոգիան, օրտոպեդիայի, կոնկրետ այս դեպքի հետ կապված էլ կուզեի արտահայտվել, այդ երեխան ես չգիտեմ մեր մոտ եղել է թե չէ, բայց մեծ սիրով մենք պատրաստ ենք իրեն հետազոտել և հարկեղած դեպքում նաև օգտվել այդ թեկուզ Մարսելի մեր համագործակցող մասնագետների հետ, շատ հզոր կլինի։ Մենք սիրով կտանք տվյալները և հետևողականորեն շնորհակալ ենք, պարոն Դալեկյան։ Ես երկու խոսք կուզեի ասեմ, շարունակություն, ասում եք երեխան անհամբերը շուտ է ծնվում, ասեմ, որ նաև այսօր բժիշկները դարել են շատ անհամբեր, ինչ առումով, լավ առումով, որտև այդ էմբրիոլոգիայի ներարգանդային ախտորոշման, զարգացման, այդ դիագնոստիկայի բարելավման արդյունքում նաև արդեն գործում է ոչ միայն նորացնային վիրաբուժություն, այդպիսի հասկացողություն, այլ կա պտղի վիրաբուժություն։ Եվ զարգացած աշխարհի կենտրոններում կան վիրահատություններ, որ ներարգանդային կյանքում արդեն
բանական այդ սիտուացիան պարզաբանվում է եւ կատարվում է վիրահատություն պտղի վրա, պատկերացնում եք, ոնց որ կեսարյան հատում է կատարվում, պտուղը հանվում է դուրս, վիրահատվում է, առատը կոռեկցիա է անում եւ նորից խորասուզվում է մոր արգանդի մեջ, կամ էլ կան տեխնոլոգիաներ, երբ որ դա արվում է տրանսկուտան, այսինքն առանց որովայնը բացելու, այսինքն մինիմալ ինվազիվ տեխնոլոգիաներ, ինչ խոսք այդ ուղղությամբ մենք շատ լուրջ պլաններ կամ դեռ աշխատանքներ ունենք, որպեսզի հասնենք նման նաև մոդեռն պատկերացրեցի արդեն ինչեր են կատարվելու շուտով, բայց ծնողների հոգացությունը հետագա բուժումից հետո, հա, նրանց երեխաների նկատմամբ ուշադրությունը օրինակ կարևոր չէ եւ կիրթ ուշադրությունը։ Միանշանակ դա շատ անհրաժեշտ է եւ ես լրիվ համամիտ եմ դոկտոր Քալանթարյանի հետ, որ շատ ժամանակ մենք այդ ցանը լուրջ հիվանդների հետ ոնց որ ասում են իրար հետ ենք այդ երեխաների մեծացնում եւ կարող ենք ասել լինում ենք ոնց որ երկրորդ ճակերտներում խորտ ծնողներ, բայց նույնչապ ծրտացավ եւ նաեւ ուրախ, որ արդյունքը լինում է այդպեսի եւ արսանիկներին ենք արդեն մասնակցում այդ երեխաներին եւ նաեւ իրենց երեխաներին ենք բախտ ունեցել վիրահատելու, կրկնակի բուժելու, ոնց որ քավորելես լինում շատ ընտանիքներին, այսինքն սա մեր հայկական այդ մենտալիտետը լավ առումով եմ ասում, որ բժշկի հետ դառնալ հարազատ, բարեկամ եւ ամենանվիրված այդ փոխհարաբերություններ ունենալ, դա շատ ողջունելի է։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան։ Ես ներկայացնում եմ Բժշկական համալսարանը, համալսարանական հիվանդանոցը, որտեղ սկզբունքները հրաշալի են, այսինքն 3 գործոն կան, որոնք ապահովում են բարձր որակը բժշկագիտական ծառայության, այսինքն դասավանդումն է, դա կլինիկական բուժական գործունեությունը եւ գիտական գործունեությունը։ Այսօր Փառք Աստծո մեզ մոտ հրաշալի մասնագետներ են, որոնք տիրապետելով բոլոր տեսակի հայ բարձր տեխնոլոգիաներին եւ այդ թվում նաեւ օտարլեզուներին ունեն միանշանակ բարձրացնելու իրենց որակավորում։ Այս հարցը շատ բարձր է մեզ մոտ դրված եւ մենք այսպես ինքնավստահ կարող ենք ասել, որ այդ առումով գրեթե խնդիրներ։ Մենք այսօր խոսեցինք հիմնականում լավ դեպքերի մասին, բայց լինում են արդյոք ցավալի դեպքեր ու որքանով են նրանք ստատիստիկ գերակշռում, հա։ Այ ձեր ցուցադրած տեսանյութը միանշանակ տխրեցնող այս իրավիճակն է։ Ես կարծում եմ, որ դրանք առանց դրա մեր մանկաբուժությունը չի կարող գործունեություն ունենալ, բայց հենց այդ իրավիճակներն են, որոնք ոգևորվածություն են առաջացնում երեխաներին օգնելու։ Նույնը կարող եմ ես առաջարկել, մեծ սիրով կարող ենք այդ երեխային մեր հնարավորություն սահմաններում միանշանակ ախտորոշման եւ իհարկե հետագա բուժական գործունեության իրականացնելու մեր պատրաստականությունը։ Իսկապես շնորհակալ ենք եւ այսօրվա թեման հենց դրա մասին է՝ երեխայի առողջության։ Իհարկե խոսում ենք առավել անհաս երեխաների մասին, ավելի ճիշտ շտապող երեխաների մասին, որովհետեւ նրանք հետագայում դառնում են հասուն։ Գևոր, կար ինձ մոտ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ փոքրիկ Գևորքը 7 տարի առաջ ծնվել է մի 2 ամիս շատ շտապելով, բայց կարևորը, որ այսօր նա մեր կողքին է մեզ հետ, կդառնա լավ մասնագետ։ Ինչ ես դառնալու, Գևոր։ Ոստիկան։ Վաո, դες ոչ դեռ մի անգամից ոստիկան։ Ես ինձ ապահով կզգամ, եթե իմանամ, որ մեր երկրում կա քեսպես ոստիկան։ Չէ՞։ Շնորհակալ եմ, որ եկար։ Սիրելի հեռուստադիտողներ, մարդկային գործոնը այսօր անդրադառնում է ամենակարևոր գործոններից մեկին՝ մարդկային գործոնին, որովհետև բժիշկների աշխատանքը ծնողների աշխատանքի հետ համատեղ բերում է հրաշալի որակ։ Աստված տալիս է մեզ կյանք, բայց տալիս է նաև հնարավորություն փրկելու, տալիս է հնարավորություն բուժելու եւ անշուշտ լինելու ուշադիր մեր միջավայրի նկատմամբ։ Դա Աստված, որ յուրաքանչյուր բժիշկ իր կյանքում ստանա այնքան օրհնություն, որքան այսօր մեր տաղավարում գտնվող բոլոր բժիշկները։ Կհանդիպենք, մնացեք առողջ։